Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Եկել եմ մեղուներիս հետ գործ անեմ, բայց որ գործս մի հատի հետ ա, այն որ գնացի մայր առա, ուզում եմ դրա կարգավորումներն անեմ։ Էս էլ փթրակ փետով չտիմ իմ ծուխն անել, քանի որ գործս քիչ ա, դե տենց քիչ էլ չի, ես կասեի նույնիսկ բարդ գործ ա, որ սկսել եմ, որ շատ գործ անելիս եմ ըլում, ասենք այսքանի վրա, նոր այդ վաղ փթրակ փետ էլ եմ գցում, որ դե նա երկար ա ծխում էլի, էս էլ էդ ա դե ձվի յաչեյկա ա, միշտ, ասենք, մեմ գրել եք ինձ, որ սենց բաներ վառեմ հեշտ կլին, ճիշտ ա, սրա ծուխը շուտ ծուլ ա ալում, բայց երկար չի պահում։ Ահա։ Գիտեք էլի, որ բան կլի, որ գիտենամ ոչ, ամեն ինչն էլ գլխովս անց ա կացել այսքան տարումը։ Ասում ա, պառավը գիտուն չի լում, գլխով մեկած ա ալում։ Հետս ջուր էլ եմ բերել, դանակ, քանի որ մայր մեղվին գիտեմ ոչ, թե վանդակի դուռը բաց անեմ, իրանու գլուխ թողում, թե հլե այդ ցանցի միջին դնեմ, մի օր էլ ցանցումը կենա։ Հիմա իզդի կկարգավորեմ, էն էլ հեքուց, հեչ խնգարում չի։ Ահա։ Դե ոնց ասի էլի, պառավը գիտուն չի լում, գլուխն եկած ա ալում։ Ամեն ինչն էլ փորձարկել եմ, փորձած գիտեմ։ Փորձն էլ փորձանք չլի, քանի որ մեղուն էն բանն ա, մեղվի հետ աշխատելը էն բանն ա, որ պարծենալը պետք չի։ Պետք ա սուսուփուս քու գործն անես, դե երեսներուս էլ դպա Աստծուն պարզենք, որ էս մեր ձեռնարկած գործը Աստծու հաջողությունով ըլի։ Շոգ ա, ուժեղ շոգ ա։ Արևը դեռ էս կուռը չի հասել, էն մի կռանն ա, դեռ օրը ճաշ չի, էլի։ Հա, ահա, դե մեկ հատ ալմուրը կապեց։ Օ, էս թղթի ֆոտը սիրում չեմ, գիտեք, էլի, էն պեչ վառելու վաղտվանից, հու։ Էն որ մեմեն ասեիք, պեչը թղթով վառե, ես էլ ասեի, չէ, սպիչկի չոփով տին վառել։ Հիմա էլ էդ միտս ընկավ էն իրան ասածի հարսը։ Էն որ ասում ա, մկրատով կկտրեն, մկրատով։ Մի թուղթ վառեցի։ Մի քիչ էլ ամեն դեպքում ապահով եմ, էլի շատ լցնեմ, հուպ տամ, որ է շուտ հանգչի, ոչ որ գործի կիսումը ծուխը հատնու, դες դեն չընկնիմ, էլի։ Ահա։ Էն մեկ էլ մարալնիս աշխատում են։ Մեմեն վաղտ դրանց համ մարալ եմ ասում, համ էլ ասում եմ աղջկերք։ Դե մեղուները աղջկերք են, էլի։ Ժրաջան աղջկերք են, աշխատում են ու աշխատում։ Հա, դե որն էլ ղալբ ա ալում, աշխատող չի լում, թաքուհին վռնդում ա։ Հա, դե բոռերն էլ չեն աշխատում, բայց բոռին էլ օգտագործում են, թազա դրա ձուն տքացնում են։ Համ էլ դե վերջը, տղա էլ ա պետքն էլի, բայց թե այդ ղադա արպա բոռներիցը գիտվալ չի, թե որը կլի պետքի։ Տղերանցը զալատոյ զապաս են պահում, հլա սրանց է։ Էն ղդա զատ գիտեն էս աղջիկ մեղու էգերը, պա, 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 պա։ Մի մին ծուխ տամ, քանի որ ռիգունը միայնոյն արանքը բաց եմ արել, էլի, էլ բանտարկել չեմ։ Բանտարկած տեղիցը քշերվան կես էր, 10-ն անց էր։ Եկել եմ, մի պուճուր բաց եմ արել, այնքան որ մի հատ մեղու անց կենա։ Հիմա ես տենում եմ, որ շարժը հանգիստ ա, ահա։ Հիմա մնել էն ա, որ ուրիշ մեղու հանկարծ վրա չտա։ Դրա համար էս շոգ վախտն եմ գցում մտիկ անելը, որ հեշտ էլի։ Ահա, էս լեժակնին ա, որ միշտ ասել եմ, որ սրանց սիրում չեմ էլի, ուղղակի, ընդով խամեի, մին-մին ստեղծեցի, էս ստի կարամ բերեմ դեմ հարանեմ, ոյ, շատ են վենց էլի, եսի, քանի որ ստի էտա ձագ եմ վիկալել, դրա համար էս կռները փագոտած ա, այդ մեղուների բալշով, բանով, հա, ծուխտի մանել է, հա, Ավերս կչկչալ է, ձու են ածում։ Ահա, շատ վրա չեն տվել, ուրեմն սա լավ նշան ա։ Այսինքն, որ է այն վանդակին շատ վրա են տալի, նշանակում ա ուզում չեն, բայց շատ վրա չեն տվել։ Մի քանիսն են, հոտոտում են, ու դրանք խաբարը սաղ հիմար տանում են, որ ստի մի հատ սիրուն թագուհի կա։ Ջան, ահա, այս քանկուրը դարդակ ա, հմի, սա ես ա էլի էս լեժակն ու գեշը, որ սհե մի կերպ լատենամ, ոնց եմ աղա գալի, որ սրանց հետ գործ անեմ։ Ահա։ Էստի դնեմ։ Թագուհի, Թագուհի ջան, գիտեմ, ոչ է վեր թողում, թե հլե սետքի մեջը գձեմ։ Լամին տենամ ինչ կա։ Մի ռամկեն էլ թեքն անգել դզեմ։ Ահա։ Շատ լավ ա, շատ։ Փառք Աստծու։ Հա։ Երեկ ռամկով ձագ եմ վիկալել։ Էս ռամկենին մի քիչ շատ չէր սրտովս ստի։ Ահա, սա այս հե, էս մի քանի մեղուն հրեսահան հոտոտում են, իսկ եթե ընդունել իշ չեն ըլում, բա, Տերը փրկե ազատե, ինչ խտամեղու կա, բքուռ են գալի ստի, որ օդերը փագեն։ Մամուրյա, գանձուլիկ, ինչպես քեզ բաց թողնենք, չէ, երևի սետկում չդնեմ, էս այս էլ կասեմ, կտենաք, հա, մի նստի դնեմ, էս թեքն ընկած ռամկեն դզեմ, ահա, համ էլ վրցրացնեմ, դուք էլ տենաք, դե որ ձագ էի վիկալել, էն կորպուսի եշկիցն եմ բերել, նրանք էլ ստի տակը, դե որ ռամկեն կարճա գործել էին, էս էր հարմար, էս բերի, քանի որ չի իմ կարմիր ձու էր, էդ էլ հերիք չի, գլուխը մեղրով լիքը, ահա, գիտեմ ոչ այս պոկ եմ, թե հլե թողում, հլա պոկ եմ, բայց որ ընդիկացել էր, ըտի մեղրը տեին լքցնել, մի հատ էլ կանդի, ահա, հա, չէ, էս պոկում եմ, քանի որ էս սրանց կխանգարե, էս գործած մումը, սիրելի հետևորդներ ջան, ասա դանակը ձեռիդ վիկալ էլի, ահա, սա անարատ մոմ ա, անարատ, բնական, մեղուն ա իրա մոմագեղձերովը ստեղծում, ահա, սա տեղովը դեղ ա հիվանդի մար, դե առողջին էլ ավելի լավ, եթե սրան օրինակ մեղրի հետ խառնենք ու ուտենք, էլ սաղ ցավուցեցը կվերանա, ահա, էս մի, էս շվաքումը դնեմ խոտերի վրա, դե ասել եմ էլի, գիտեք, մոմը խատատ հալ ա անգնում, ահա, ստի էլ էր լավը, հրենայ, տակին քսվել էր, կպել ա, էն էլ քերեմ, ահա, էդ էլ մատներով քերեմ, օй, մերո ջան, ահա, էս իրանց կխանգարեր, էլի, ահա, մի հատ էլ էն մինն էլ ստուգեմ, հետո արդեն մորը կարամ վանդակի դուռը բաց անեմ, ահա, անպայման ձագ վիրուն էլիս, նեկտարով, ծաղկափոշով, մեղրով, իրանց պետք ա ապահովենք, ոնց որ պուճ ուրեխանցը ամենալավ բաներն ենք տալի, չէ՞, նույնն էլ էս ա, ահա, դանակս միջին մնաց, էն էլ հանեմ, զրիցով չլիմ էլի գործս սխալ անեմ, դե միշտ ասել եմ, որ մեղուն շատ զրից հանելը սիրում չի, ահա, ով ա շատ զրից հանում, ղալբոք մները, ահա, բայց թե ես ձեր հետ կարալ չեմ էլի, առանց զրից հանել կենամ, հմի, քանի որ որոշեցի, որ բանդակի դուռը բաց անեմ, ոչ թե սետկումը դնեմ, ստի դուռն ունի։ Էս դուռը որ բաց անեմ, հա, ըտի էս մեղունին ստի ուտելիք կա։ Էդ ուտելիքը քանդելով, քանդելով, թե հելե ուտելով, գիտեմ ոչ, ստի ծակ էլ տին, որ գան մայր մեղվին բանդակիցը հանեն։ Պատկերացնում եք։ Ահա։ Հիմի ինչ եմ անում, բանակս ինչ արի։ Սպիչկի չոփել ա ինձ պետք է։ Հին քուքուրդը պոկեմ։ Ինձ կարող ա մի քանի հատ պետք է գա։ Պատրաստ եմ։ Ահա։ Հրես էս շորի մոմը խատատ հալա անգնում։ Ջան, ջան, ջան։ Ջան, է, ջան, լա մի հատ էլ ստի տենամ է, հա։ Տեղ լավ ա։ Ֆու։ Ուրեմն էն ո՞րն էր։ Էս էր։ Սհեվախտը մեղուն կծում չի, սիրելի հետևորդներ ջան։ Նախ և առաջ ձագ ա, երկրորդ էլ մեղուն ուղեղ ունի, ասել եմ։ Նա գիտե, որ ինչ եմ անում ստի։ Համ էլ որ հանգիստ աշխատում մարդը, մեղունը զգում ա դա, ըհը, զայ ստի բաց արի, ըհը, նայ, սհե բաց արի։ Բայց թե գիտեմ, որ սրան պոկում են, թե չէ։ Ինչ ես պզզում, բարև ձեզ։ Գիտեք չէ, որ հենց մեղուն պզզում ա, դա կծելու նշան ա։ Ոյ, դիրա, դժար ա այս թղթի ծուխը շնչամ։ Հու։ Ահա։ Չէ, էս պոկում չեմ, կարող ա էլի, էս ինձ պետք կգա ետ։ Հիմի սպիչկի չոփով, սայ, ստի տեղ կա։ Անց եմ կացնում ստի։ Երևի մի հատ էլ, քանի որ էդ արանքը լեն ա, ապահովության համար։ Ոյ, էս ծուխը խեղդեց ինձ, այ, էն որ աղվես են խեղդում։ Այ, Աստված ջան, որ ուզում են աղվես բռնեն, աղվեսի բնի ղաքին ծուխ են անում, թե չէ աղվեսը դուս ա պրծնում։ Ահա, որպեսզի աղվեսի օրը չընկնեմ, լադենը տանեմ։ Հետո, սիրելի հետևորդներ ջան, ահա, սայ տեղավորում ենք, արդեն բանդակի դուռը բաց ենք արել։ Թող Աստված հաջողա ու էս իմ թագուհուն բարեհաջող ընդունեն։ Ստի կախ եմ անում մեջտեղը։ Ահա։ Ահա։ Այ, էս ռամկեն, էս ուր ա։ Այ թե պտտեմ էս ռամկեն, կարող ա այս միկրանրեսի վրա լավն էլի։ Ահա։ Ոյ, չէ, չափը, էս էլ իրանը չէր, բայց դե բան չկա։ Էս մչամիչի ձվերը դուրս գա, ետ նա տեղ փոխ կանեմ։ Ահա։ Ահա, մի տեղավորում եմ։ Ահա։ Ոյ։ Հիլայ Սիրան, հիլայ Սիրան։ Սիրելի հետևորդներ ջան, մեղուն եթե գազազատ չի իլում, այ սենց հանգիստ մեր վրա ա բրցրանում ու խաղեր ա տալիս։ Սա նոր ծնված մեղու ա, նոր ծնվածնին կծում չեն։ Աշխատավոր մեղուն ա կծում։ Պետք ա որ ճիշտ ելին բաց արած։ տեղը հուպեր բաց չլի, լա մնել ստուգեմ էլի։ Ասում ա օխտը չափե, մի հետ կտրե։ Հա, դե դե կարա դուս գա։ Էսա մեղունին իրա տեղը բաց կանեմ։ Էս ինչ ա։ Մինը։ Արդեն տեղավոր եմ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, թող Աստված բարին կատարե։ Հետո փակում ենք ստի։ Մնել մի ժամից ետդ իմ գալը ստի։ Որ տենամ ինչ ա կատարվում։ Էս աղվեսա ծուխն էլ դե նտանիմ։ Չոփը պետքը չի։ Մոմը մոմի վրա։ Սհետ ծալում եմ։ Կամ էլ կպհեմ սհե, կարող ա մնի պետքը գա ուզեն ինձանից։ Դելետ։ Ահա։ Մի կարդեն կարամ փագեմ։ Հա։ Օպա։ Էս ծուխմուխը ստի թողում, սիրելի հետևորդներ ջան։ Հետո ժամ եմ պահում։ Մի ժամից հետը ետ գալտի մստի։ Կարամ էս ռանքումը գնամ իմ կուխնին, հետո ձեր հետ մի բաժակ կոֆե խմեմ։ Կոֆեն վրին դրեք, գալիս եմ։ Ծիրանն էս լագանն եմ լքցրել, որ լվանամ մի հետուց։ Ահա։ Էս օրերին սառնաանում էր, բայց թե գնացել եկել եմ, մի երկու հատ հան էլ լվացել, բայց սա լվացել չէի, էլի։ Ահա։ Այդքան լավ հասել ա, ջան։ Ոչ հոտա, ոչ ցխոտա, սա է ջուրը վրովը գնա, ահա, էտա էլի, արդեն ինքը մաքուր ա։ Պահ, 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 պահ։ Ջան, էս ինչ է լավն ա է, հետո այ։ Եկե սա է ջուրը վրովը կգնա, հետո բերեմ կոֆեի բաժակնին էլ պաչկիցը հանեմ, լվանամ։ Էս էլ ջրքան դնեմ սհե։ Լավ-լավ բաներ եմ առել, սիրելի հետևորդներ ջան, տնտեսական, խոհանոցային, բայց դեռ լա հանել չեմ էլի, էն մի հերթը կհանեմ։ Այ այդքան զբաղված եմ, սիրելիներս, ահա, մի էս տանեմ սիրուն, մի քիչ էլ ջրքան վիու, վազան միջին դնեմ։ Ահա, մի հատ էլ էս թազա կոֆեի բաժակնին հանեմ, լվանամ։ Ջուրը միացնեմ։ Սառը ջրով եմ լվանում, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Սառը ջրով լվանամ, էդ արդեն լավ ա։ Ընդհանրապես, որ թազա ա, մի քիչ էլ հեղուկ կլցնեմ ամեն դեպքում։ Էս էլ իրա ափսեները, սիրուն, սիրուն։ Արխիդեայի ծաղիկ ա, սիրելի հետևորդներ ջան։ Իմ սիրելի ծաղիկն ա արխիդեյան։ Էս էլ ստի։ Լասեք տենամ, որ սենց պաչկով առնում եք կոֆեի բաժակնին, էս պաչկեն էս բաները պահում եք, թե չէ։ Օրինակ, ես պահում եմ, որ էս միջի բանը հանում եմ, բայց էս կարոտկեն պահում եմ։ Մնել տենում եմ մի բանի պետքն եկավ, էլի։ Եվրոպական արտադրանք ա, սիրելի հետևորդներ ջան, չինական բան չի։ Ինքը եվրոպական արտադրանք ա։ Էս մի կրանք դնեմ դարակի վրա, Հետո արդեն մի քիչ էլ հեղուկ կլցնենք։ Ինքը ջուրը գալով սրեվրին, կփրփրի, հետո սրի կհանեմ։ Այս առանձնացնեմ։ Որ հեղուկը տարածվի ստի։ Լավ փրփրեց։ Մի արդեն կարամ սա հենց ձեռով եղել, ինչ այլ պլպլում է։ Սրան տաք ջուրը պետք չէր։ Ասեք, որ սիրուն է, սիրելի հետևորդներ ջան, ընտիրություն է։ Ամառային նուրբ կոֆեի բաժակ է։ Ապրի իմ աղջիկը, ապրիս Տաթև ջան։ Գիտեմ, որ ժամանակը այդքան էլ չի հերիքում, բալես, բայց միշտ էլ նայում ես մամայի վլոգները։ Ուրախանանք մեր երեխաներով և մեզ հպարտ զգանք, որ կարացել ենք մեծացնել, դաստիարակել, նպատակին հասցնել, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Այս ձևով կլվանամ, հետո կչորացնեմ ու նոր կոֆեն վրին կդնեմ։ Շատ պետք է սրանց հետ զգուշ վարվեմ, չնայած ամեն ինչի հետ էլ ես զգուշ եմ վարվում։ Այնքան աման կա, որ տարիներով օգտագործում եմ, հետո անգամ պռունգը կոտրել չի։ Այդ պետք է պահենք, ուշադիր լինենք։ Այս էլ, սիրելի հետևորդներ ջան, տեսեք, որ չինականը չի, եվրոպական արտադրանք է։ Շատ դուրս եկավ, միանգամից որ տեսավ, անմիջապես սիրտս մտավ, մի էլ ափսեները, մի հատ հեղուկաջրի մեջ, ահա, ընտիր, ընտիր։ Շատ տրամադրություն ա բացում, չէ՞։ Մի հատ հիմա սենց բաժակը դնեմ։ Տեսեք, ես ինչքան սիրուն ա, քանի դեռ մոտիկ է։ Ահա, ընտիր։ Ու մի հատ էլ դե բաժակի մեջ ունի։ Ահա։ Այ հիմա գնամ կոֆեն եփելու։ Ինկուբատորս նորմալ աշխատում է, մոտ օրերս դուրս կգա։ Համ ինկուբատորը, համ իրա հետ նստացրած մոխրագույն թուխսը, սիրելի հետևորդներ ջան։ Անցնեմ կոֆեով։ Դրել եք, չէ՞, դուք ձերը։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մինչև որ բաժակները կսրբեմ, մի հատ ծիրանն եմ ուզում տեղավորել, շատ եմ սիրում այս ռոկոկո վազաները, տարիներ առաջ եմ գնել, չեմ էլ հիշում, թե քանի տարի առաջ, այն տարիներին, երբ որ թունդ մոդա էր։ Գիտեք, որ մոդայի հետևից ընկնողը չեմ, բայց թե ամեն դեպքում, էլի, 4 հատ ունեմ, մեծ, միջնյակ, մի հատ էլ միջնյակ, հետո ճտիկը։ Ահա, այ այդքան սիրել եմ։ Հիմա ծիրանները չեմ սրբում, այսենց սիրուն, խոշոր-խոշոր, բադի ձվի չափը, կամ էլ հնդուշկի, եթե տեհել եք, կգիտենաք, հա, լատեսը, պա, անուշ ֆոտն ընկավ արդեն, ջան, սիրելի հետևորդներ ջան, էլի մի հատ ուրախություն ունեմ, մինչև որ այս ընթացքում եկա տուն, դե, ստեն որ մի հատ էլ սառը ջուր խմեցի, դե այդ շոքին, այդ ալավին որ գործ անեի, սա թենս ինձ WhatsApp-ով գրեց, որ մամ ջան, նվեր ունես, այսօր կգնաս Վայբերից և քո նվերները կստանաս։ Ու այդ ընթացքում, սիրելի հետևորդներ ջան, իհարկե իմ ուրախությանը չափ չեղավ, շատ ուրախացա, քանի որ այդքան ժամանակ չկար երկար զրուցելու, այդպես ձայնային էր ուղարկել ինձ, ու թենց իմացա, ձայնայինով էլ պատասխանեցի, որ էս շոգ ա, լավին գնում չեմ, Ռիգնախովին դիմ գնալ, ահա։ Ու տենց պայմանավորվեցինք, արդեն կոդը ուղարկել ա, որ այնտեղ ցույց տամ, հա, ու այդ նվերները ստանամ, սիրելի հետևորդներ ջան, ու քանի որ մի խոսքը գնում ա նվերների մասին, գնումների մասին, դե մի քիչ առաջ ասի, չէ, որ էլի տնտեսական գնումներ ունեմ, բայց հիմա կոֆեն եփեմ, ձեր հետ մի բաժակ կոֆե խմեմ, հա, այդ գնումները հետո ցույց կտամ, քանի որ արդեն մեծ գործեր ունեմ, որ պետք է կարգավորեմ, որ հասցնեմ, այդ ամեն ինչի մեջ տեղավորվեմ, հլա դեռ մեղուին էլ դիմ մտիկ անել, հա, որ կարենամ էլի այդքան բանը ես անեմ սորվա ընթացքում։ Դեռ օրուցն էլ կա, տարուցն էլ կա, ոնց ասած, հա, այդ իմ գնումին էլ շանս կտամ, հա, տենց միասին լավ կզգանք, կարող ա մի բանն էլ օգտակար ըլի, դուք էլ ուզենաք, սիրտներուդ տակ գնաք, դուք էլ առնուք, մտահանարած ըլի, որ այդ բանը առնուք տեիք, ինձ տենաք, հետո հիշեք։ Հիմի մին ուզում եմ այս բաժակի չափը վիրունի։ Ահա, точно ա։ Հենց ասենք թե սենց ռևում ա, չէ, աչքի պուճուր ա ռևում, բայց էտա, դե հա որ իրա չափն ա։ Հիմի մին կոֆեն վրին դնեմ, հետո նոր բաժակնին կսրբեմ։ Քանի որ լվանալուց ետը հասցրել եմ երկու ծիրան համտեսել, արդեն ըտի այդքան տեղը համբերում եմ։ Ահա։ Կոֆես էլ ա քիչացել, կոֆե էլ կառնում, էտա որ դուստին գալ, սորի մազատորն էր, ասեի տանը շատ գործ էր անեմ, դե որ տանից դուրս չենք գալի, հա, արդեն մի տեսակ հանգիստ ենք հլում, էլի ասում ենք, էտա դե ինչքան չորնի գործեր կա, սորցեր կանենք, հա։ Բայց դե էտա կարա չեմ, որ դուրս չգամ, գնալ դիմ, որ Սաթենից ուղարկած նվերը Viber-ից ստանամ, սիրելի հետևորդներ ջան, հոգու խորքում այնքան ուրախ եմ, սիրտս ուղղակի ցնցում ա։ Էս էլ բերել եմ տուն, սիրելի հետևորդներ ջան, որ մի մաքուր տեղ պահեմ։ Առայժմ էս կողմ, քանի որ ուզում եմ բաժակները սրբեմ։ Ուզում եմ, որ դուք էլ լավ զգաք, սիրելիներս, ուզում եմ, որ դուք էլ ձեր երեխաներից նվերներ ստանաք, հետո ձեր սիրտն էլ ցնծա։ Կարող եք նույնիսկ ինձ գրել ձեր սրտի խոսքերը, երբեմն պատահում ա, որ գրառումների բաժնում ասենք, գրում եք ինձ, հիմա չեմ ուզում անուններ տալ, դե երբ որ թերթում եք, երևի ձեզ էլ ա հանդիպում, որ ասենք երկար գրում եք, հետո ամաչում եք երկար գրելուց։ Ես հիմա ուզում եմ ասեմ, որ շատ հանգիստ ձևով կարող եք ձեր մտքերով կիսվել ինձ հետ, թեկուզ և այդ տողերը երկար են, ես մեծ հաճույքով ձեր գրած այդ երկար տողերը կկարդամ ու այդ կարդալու ընթացքում ինչ եմ անում, ժպտում եմ, և իմ ժպիտը նույնպես այդպիսի դրական այդ էմոցիաները ձեզ եմ փոխանցում, ինչպես միշտ։ Ահա, սիրելիներս, կոֆեն խմելուց հետը մի քիչ ընտի կգնամ ես կնստիմ, հա, քանի որ այսքան շատ շոգ ա, այդ շատ շոգից, տես աղցիկը, որ երկար մնում ա արևի տակին, այդտեղ ինքը ցույց ա տալի, որ գրադուզը բարձր ա, հեռախոսը պետք ա այդքան շատ չտաքանա։ Դրա համար մի քիչ ես ընտի կհսկեմ առանց ձեզ, հետո հենց որ կբացեմ, այդ գործերով նոր կմիանամ ձեզ, իհարկե կոֆեն խմելուց ետը այդքան բանը, ահա, ընտիր ա, ձեռքի հարմար, թեթև, ամառային, սեներն էլ սրբեմ, ընտիրություն ա ուղղակի, ընտիրություն։ Այսօր ամսի քանիսն ա, հա, մի շաբաթից դուրս կգա ինկուբատորն ու ինկուբատորի հետ նստած թուղսը։ Այսօր որոշել էի, որ հավանոցներ մաքրեմ, չգիտեմ, կարող ա մեղուի մտիկ անելուց հետո, մնել կտենամ, որ հարմար է, լավ գնամ հավանոցը մաքրեմ, էդ ասետ կեն արվել չի, էդ գործը տենց է թթվեց։ Թենց ա էլի, որ ասում եմ, էս ձեռն այն ձեռը մոտը չի լինի։ Հլա տենամ, աչքիս ուշի ասեմ, գան էդ գործը ծեր անեն էլի։ Պետք ա այ մի կռան հվանոցը մաքրեմ, հավերին եմ մի կուռն անեմ, էս մի կռան հվանոցն էլ են, որ միշտ ձեր հետ գնում եմ, ձուն հվաքում, թխսները հանում, էդ մի կռան հվանոցն էլ ուզում եմ մաքրեմ, որ է էս արպապ ճուտերը ըտի տեղը լին։ Ահա։ Էս պահին ձուածող հավերս 18 դառան, 4 հատ էլ թուխսն ունիմ նստած, սիրելի հետևորդներ ջան, որն էլ էլ աշանք չեմ տվել, իրար ետնա այդ չալտիկ, մալտիկ, սևուկ, մոխրագույն, շարքով թուխսն են նստած, մի հատ հետաքրքիր տեսարան ա, աննկարագրելի, որ բացում եմ թխսների դուռը ու տենց քոխարած նստած տենում եմ, հետները խոսում եմ, գիտեք։ Այսենց, կոֆես էլ է փեց, սիրելի հետևորդներ ջան, ահա։ Էս մի կողմ, էս գեղեցկությունը, էս նրբությունը, և էս սիրուն բաժակը շնորհավորում եմ։ Ջան, հիշում եք, չէ, որ ջազվի, եթե էս հակառակ կողմով ենք լցնում, հատկապես եթե ջազվան մեծ ա, մի կաթիլ անգամ կոֆե չի վերդառնում։ Հիմա ես դրա ծերա չեմ էս կողքովը լցնում, ուղղակի սենց եմ լցնում, որ ձեր հավեսը բաց լի, եթե դեռ կոֆեն էփել չեք, խատատ էփեցեք։ Ահա, բայց ասեմ, որ կոֆեն վիրտ իմ ունիլու գնալ մեղուների կշտին նստիլ, ընդիտ իմ կոֆեն խմել, դե ոնց ասի, հեռախոսն էլ արևից շատ ա տքանում, տանիլ չտի, մենակ գործանելու վախտը։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, էս մնացած բաժակներն էլ սիրուն տանելու եմ իմ սերվանդում դասավորեմ։ Դրա հայերեն տարբերակը չգիտեմ, պահարանը հագուստի համար, մի խոսքով շատ սիրուն ձևով, էս օրխիդեի ծաղիկներով բաժակը, սիրելի հետևորդներ ջան, ահա, իմ տունը, իմ բնակարանը, իմ սենյակը կզարդարի շողշողուն ձևով։ Բոլորիդ կոֆեն անուշ լինի, սիրելի հետևորդներ ջան, մի երկու ծիրան էլ վիրկ ունիմ, էս իստիկը թողում, խո էսքանը չիմ հետս տանում չեմ, մի երկու ծիրան էլ վիրկ ունիմ, հետո կգնամ իմ կոֆեն, մեղունների կշտին կվայելեմ, որ տենամ էլի էդ ինչ ա կատարվում արկանոցի առաջին։ Սիրելի հետևորդներ ջան, մի հատ էլ էս սիրուն պահը հավերժացնեմ։ Շատ ճաշակով նվեր արեց իմ տաթևս ինձ։ Նույնիսկ գույները համապատասխանում ա էս ռոկոկո վազայի վարդերի հետ, իր մանուշակագույն գույներով։ Դե ծիրանի մասին էլ խոսք չկա։ Բոլորիս անուշ լինի էս պահի վայելած կոֆեն ու մրգերն ու քաղցրավենիքները։ Սիրելի հետևորդներ ջան, երկար դեգերումներից հետո թագուհուն ընդունեցին, ահա, կապույտ ճակատով, սիրելիներս։ Ահա, և մայրը ձվում է, իսկ մնացած մեղուները փաղաքշում են արդեն, ոչ թե քաշքշում։ Քանի որ իմ թագուհին բաց տարածքում ա եկել, շրջում ա, իր շքախումբը արդեն ձևավորվեց, սիրելի հետևորդներ ջան։ Այս պահին էլի դուրս եմ գալի կադրից և դասավորություններ կատարեմ այստեղ, քանի որ փեթակի բերանը բաց է և արդեն վտանգավոր է։ Ասենք շնորհավոր մեր նոր թագուհին կապույտ ճակատով։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ ես այստեղ եմ ու շատ հետաքրքիր պահ է, թե ինչպես է թագուհին արդեն իսկ ձվադրում, իսկ շքախումբը սիրում է նորից ու նորից։ Ահա, խնդրեմ, շատ մոտեցրել եմ, որ դուք էլ այս հրաշք պահը տեսնեք և ձեր աշխարհայացքները փոխվեն դեպի լավը։ Ահա մոր քաղցրությունը։ Մայր, մայրն է այս աշխարհի սրբություններից սրբությունը, սիրելի հետևորդներ ջան։ Ահա իր գլխի մազերը սանդրում է այս ձևով, մաքրում է մազիկները, քանի օր բանտարկված թաքուհու։ Հետաքրքիր, տեսարժան։ Եվ արդեն իսկապես շտապեմ։ Օրվա ամենաշոգ վախտն ա, սիրելի հետևորդներ ջան։ Հլա Սիման էս որտեղ ա եկել, իմ ծաղկանոցումը, էս ամենասիրուն տեղը բազմել ա։ Ջոնի ղադրը գիտեն էլի ու բոլոր կենդանիները։ Սիրելի հետևորդներ ջան, մի ճուտերով եմ ուզում զբաղվեմ ու արդեն այդ մասին խոսեմ ձեր հետ։ Սիման էլ ստի կքնի։ Ճուտերի եշիկը մաքրել եմ, այդ կարդոնի կտորնին փոխել եմ, էս իրանց մարգանցովկի ջուրն ա, էս էլ էս երկար երկաթի կերամանն ա, որ տարիներ ի վեր ես ունեմ։ Սիրելի հետևորդներ ջան, էս էլ իրանց կերն ա, հիմի ուզում եմ կերը լցնեմ ստի, էս պահին ճուտերը ուրիշ պուճուր եշիկ եմ լցրել, դե արդեն ձեռնասովոր են, ահա, այ էս կերիցն եմ տալի, դե մեմեն էլ ցորեն եմ տալի, ահա, մի կերը լցնեմ ու ճուտերին կլցնեմ, հետո դուք էլ կտենաք։ Թխսան ճուտերին, սիրելի հետևորդներ ջան, թխսի հետ աշխատելը մի քիչ դժվար ա, հա, էս ինկուբատորի ճուտերն են, որ ստի եշկումը պահում եմ, բայց արդեն ուզում եմ, այդ որ ասում եմ հվանոցը մաքրեմ, ահա, բոլբոլ լցնում եմ, որ իրանք գնան գան ուտեն։ Հվանոցը որ կմաքրեմ, արդեն սրանք էս եշկիցը կհանեմ։ Այսքանը լավ ա, հիմի ճուտերին բերեմ լցնեմ։ Ես հերթով եշկիցը հանեմ, ստի լցնեմ, ահա, դուք էլ տեհեք, ով ճուտի ջան։ Ահա, եշիկն ուզում չեմ շուռ տամ, քանի որ տհենք ճուտիկնին ջարդվում են, էլի մեղք են։ Էս ինկուբատորի ճուտիկնին են, սիրելիներս։ Ասեմ, որ իմ մեղուները հորով մորով անելուց ետը գնացել եմ, այդ բարեկամիս մեղուն էլ եմ հորով մորով արել, բարեկամս եկավ, ինձ մեքենայով տարավ, մեքենայով էլ բերեց, բայց ասեմ, որ այնտեղ շատ չարչարվեցի, բայց չէի կարող, որ նույն գործողությունով ձեզ միանալ, արդեն գիտեք, թե ինչ ձևերով եմ մեղրի մայրը տալի։ Մենակ կարամ ասեմ, որ շատ բարեհաջող ավարտ ունեցավ։ Արի ճուտի ջան, արի քաչալիկ, էս իմ քաչալիկն ա, էդ սև քաչալիկը, արդեն փախչում են, կարում էլ չեմ բռնեմ։ Ահա, էս էլ զոլաղ քաչալիկը, մի երգելով կսկսեն ուտելը։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, արդեն ուզում եմ երկու ձեռով հանեմ, բայց թե լավ, սենց կհանեմ, որ այս հետաքրքիր պահը դուք տենաք, քանի որ ճուտիկները, որ ստի եմ հանել, համ այս արև տեղը, արևի ճառագայթներից դե վիտամին կստանան, ահա, հետո էլի կհավաքեմ, կտանեմ այն մյուս կողմը։ Էս արդեն, քանի որ էս բարձր ա այս տուփը, ահա, այսենց բարձր ա, կողքերը սկոճով փակել եմ, այսենց, հա, արև ա տեղս, չեմ կարում հասկանամ, լավ եմ ցույց տալի, ինձ թվում ա լավ եմ պահել, արդեն հմտացել եմ, էս էլ սպիտակ քաչալիկը, ու այդպես շարունակ, սիրելի հետևորդներ ջան։ Բոլորիդ ասում եմ առայժմ, քանի որ այսօր շատ չարչարվեցի, մի քիչ ստեղ ճուտիկների մոտ կնստեմ, էդ էլ ա ինձ շատ հանգստացնում, սիրելիներս։ Դուք էլ մի պահ նայեք, վայելեք, դուք էլ ձեր նյարդերը հանգստացրեք այս հրաշք տեսարանով։ Ահա։ Դե արդեն ավարտեմ վլոգս։ Լավ եղեք, առողջ եղեք և միշտ ուրախ սրտով եղեք։